Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով, կարճաթև թռիչք, մատչելի գին։ Հորոսկոպի այս 3 կանանց առաջ աշխարհը պատրաստ է պարզապես ծնկի գալ։ Աղեղնավոր, այս կնոջ ամենակարևոր հատկանիշը անկեղծությունն է, սիրո ու ատելության մեջ, հարաբերություններում եւ այլն։ Արյուց, հաջողակ, ինքնավստահ, անհասանելի ու հանելուկային, այսպիսին են տղամարդիկ նրան տեսնում, հաճելի վարվելակերպ, հիանալի ճաշակ եւ մեծ խելք, այս ամենին գրավիչ են դարձնում նրանց տղամարդկանց աչքերում։ Ցուլ, բնությունը նրան նոստալգիա շատ տաղանդներով ու նպատակասլացությամբ։ Մեծ էներգիան եւ իրադարձությունների կենտրոնում լինելու ձգտումը գրավում է տղամարդկանց ուշադրությունը։